Նոր միջադեպ որոտանի հատվածում Telegram ալիքների տարածած այս կադրերը խիստ մտահոգության առիթ դարձան։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները Գորիսկապան ճանապարհին կանգնեցրել Արցախի ֆուտբոլի պատանեկան թիմի միկրոավտոբուսը։ Զինված ու դիմակավորված զինծառայողները ստուգել են երեխաների հեռախոսները, ինչ որ տեսանյութեր գտնելու պատրվակով։ Պատանիները 15 րոպե սպասել են, մինչև մոտենան ռուս սահմանապահները, որոնց միջամտությունից հետո երեխաները շարունակել են ճանապարհը։ Ադրբեջանցիներին վրդովեցրել են ավտոբուսի վրա փակցված Արցախի խորհրդանիշները, այնքան որ դանակով քերել են դրանք։ Մարդու իրավունքների պաշտպանը տեղեկացրել է, որ տեսանյութը տարածվել է նաև ադրբեջանական սոցցանցերում, մեկնաբանություններում լկտի վիրավորանքներ են, հայրին սպանելու կոչեր եւ ատելության խոսք։ Մենք ինքներս պետք է ստեղծենք մեր երեխաների, մեր իրավունքների պաշտպանության եւ անվտանգության երաշխիքներ։ Մինչեւ դա չանենք, ադրբեջանական զինված ծառայողները միշտ էլ գործելու են այսպիսի հանցանքներ՝ թույլ են տալու սանձարձակ պահվածք։ Միշտ լինելու է անորոշություն։ Գրեթե 1 տարի է, ինչ խնդիրների մասին այդքան զգուշացնում եմ կոնկրետ փաստերով։ Ադրբեջանական աղբյուրները հպարտությամբ տարածում են այս տեսանյութը, բայց այստեղ հարցը պահվածքն է, որ ադրբեջանական զինված ծառայողները ցուցաբերում են երեխաների նկատմամբ երեխաներին բացահայտ ահաբեկելու նպատակ՝ դիմակով եւ զինված։ Ազգային ժողովի նախագահի խոսքով որևէ մեկին չի հաջողվի հեռացնել Արցախի դրոշը, Արցախի զինանշանը։ Դա ապարդյուն գործ է, որը ավելի շատ միտված է մարդկանց նյարդայնացնելու, մարդկանց հույզերի վրա ազդելու, բայց նորից եմ ասում, չի ստացվելու։ Պետությունը, որնի վիճակի չէ, պաշտպանել իր սահմանները չի կարող կոչվել անկախ։ Հայաստան խմբակցության պատգամավորն այսպես մեկնաբանեց վերջին իրադարձությունները։ Անկախության 30-ամյակի նախաշեմին մենք տեսնում ենք, որ քայլ առ քայլ, սանտիմետր առ սանտիմետր մենք զիջում ենք մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը եւ մեր պետականությունը։ Արթուր Խաչատրյանը Գորիսկապան ճանապարհին իրավիճակի նոր լարում է կանխատեսում։ Սկզբից ասում են դրանք իրանական, ուրեմն բեռնատարներն էին Հայաստանի հետ ոչ մի կապ չունեն, թող Իրանն ու Ադրբեջանը իրենց հետ իրենց հարցերը լուծեն։ Հետո տեսնում ենք, որ արդեն հայկական ավտոբուսներ են կանգնացնում, վաղ կսկսեն հայկական ավտոբուսներին քարկոցել, հետո վիզա կպահանջեն, որ մենք Գորիսից գնանք Կապան։ Գորիսկապան ավտոճանապարհի իրավիճակին խորհրդարանում անդրադարձել էր վարչապետը Նիկոլ Փաշինյանը, հիշեցրել էր 2020 թվականի դեկտեմբերի պայմանավորվածությունը։ Այդ ճանապարհը անարգել կերպով պետք է օգտագործվի Հայաստանի Հանրապետության տրանսպորտային միջոցների եւ բեռների տարածման համար։ Իշխանական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանն էլ պնդել էր, որ ադրբեջանցիների գործողությունները իրանցիների դեմ են, հայերի հետ խնդիր չկա։ Եթե շատ խորը նայենք, դա կարող է կապված լինի Իրան, Ադրբեջան, Նախիջևանից Իրան գնացող բեռների ինչ-որ բարդությունների հետ։ Բայց ես չեմ ուզում քննարկել, իրենք անգուսացնում են իրենց, հա, տնօրինման տակ գնող ճանապարհ հատվածում իրանական բեռնատար մեքենաները գումար են պահանջում։ Ադրբեջանական ոստիկանական անցակետերի տեղադրումը լուրջ խնդիրներ է առաջացրել իրանցի վարորդների համար։ Նրանք պատմել են, որ անգամ դատարկ երթևեկելու դեպքում պետք է գումար վճարեն։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։